Հանրապետյան Աննա, ստում ես հիմա Արշակ Մարտիրոսյանը և Գուրգեն Հակոբյանը աշխատում են զինվորական դատախազությունում և բարձր պաշտոնների են, տեղակալներ են իրանք, տեղակալներ են, Գուրգենին այո հանել, բայց չգիտես ինչի համար ինքը հանել, հարց ածակում, նրանք ես քրեական գործերով հսկող դատախազներ եղել, տարիներ շարունակ և տրթած Սարգսյանի հարցին ի պատասխան, ասում այ երրորդ հարցին մի անգամից պատասխանեմ, որ ոչ մի դեպքում ոչ մեկը չի աշխատում այս գործերով. 15 թվականից մինչև առ այսօր Արշակ Մարտիրոսյանը Օհանջանյան Տիգրանի գործով հսկող դատախազա, Իրինե Ղազարյան երեխու գործով հսկող դատախազա, Անդրանիկ Մկրտչյանի գործով հսկող դատախազը ու աշխատում է։ Որ ազգային ժողովում հայտարարություն արեց մի անգամից տրթած Սարգսյանի հարցին, որ նախկիններից ոչ մեկը չի աշխատում, ոչ մեկ այս գործերով հիմա աշխատող չկա։ Այս գործերը, որը չի բացահայտվում, դատախազությունում դատախազի տեղակալ է, և մեր գործերով իրանք են մեզ ընդունում, Վարդապետյանը մեզ ուղեկցում է ընդեղ, ուղորդում է ընդեղ, ասում է գնացեք զինվորական դատախազությունում ձեզ կընդունեն, իսկ մենք գնում ենք զինվորական դատախազությունում մեզ ընդունում են հենց նույն գործը հսկող նախկին 16 թվականից դատախազներ Արշակ Մարտիրոսյանը և Գուրգեն Հակոբյանը։ Ես ձեզ փաստաթուղթ չտամ, 24 թվականի ինքը իսկ զգարը ասատաղ։ Տեսեք, Արշակ Մարտիրոսյանը Օհանջանյանի գործով հսկող դատախազա, և ինքը ես 17 տարի է, ես գործերը չի բացահայտվում, դիկին Վարդապետյանը ուսումնասիրելով ես գործերը վարճապետի հանձնարարականով,